Ցավոք, այս պատերազմի հետևանքով սպասում են, որ շահառուների թիվը կավելանա հիմնադրամի, և ակնհայտ է, որ 1000 դրամները, որ պարտադիր վճարների տեսքով գանձվում են, չեն բավականացնի։ Առաջարկվեց դարձնենք 1-2 նախաձեռնությունը իրականացնել, այս ուղղությամբ ի՞նչ տեղաշարժ կա, արձագանքներ կան։ Այո, մենք բազմաթիվ գործատուներից ստանում ենք ուրեմն դիմումներ, որպեսզի իրենք էլ դիմեն և դառնան 1-2 նախաձեռնության ուրեմն մասնակից։ Նախաձեռնության շրջանակներում գործատուն հնարավորություն է ունենում իր աշխատակիցների կողմից այդ վճարվող այդ 1000 դրամները բազմապատկել։ Գործատուներ կան, որոնք որոշել են կրկնապատկել, ոմանք եռապատկել, քառապատկել և այլ, և այլն։ Գործատուներ կան, որոնք իրենց աշխատողիներին են թողել, թե որքան բազմը պատկեն, և յուրաքանչյուր աշխատող ինքն է որոշում, գործատուներն էլ համաֆինանսավորում են այդ որոշումը։ Տարբեր մոդելներ կան, դա անելու համար ընդամենը պետք է մեր կայքում տեղադրված է 1-1 շատ պարզ պայմանագիր նվիրաբերության, գործատուն ուրեմն դա ներբեռնի, ստորագրի, իր տվյալները ներառի և ուղարկի մեզ, նույնը անում ենք մենք, և դրանից հետո արդեն մասնակցում են ուրեմն կդառնան այդ նախաձեռնության մասնակից։ Յուրաքանչյուր շաբաթ մենք մոտ 40 նոր գործատու, 40-50 նոր գործատուներ են միանում, ասեմ նաև, որ խոշոր գործատուներ, նույնպես այդ խոշոր գործատուների մոտ նաև շարժ կա միանալու, և պետք է հասկանանք, որ Հայաստանում ունենք մենք շուրջ 55,000 գործատուներ, և այդ 55,000-ը միանգամից իհարկե չեն կարող բոլորը միանան, բայց չափազանց կարևոր է, որ խոշոր գործատունները հատկապես միանան, և դա կվոգևորի նաև ավելի փոքր գործատուներին միանալ։ Մի ճշտում, դա միանգամյա գործողություն չէ, չէ՞, այդ վերանայումը պայմանագրի հետագա աշխատանքների։ Գործատուն է ընտրում, գործատուներ կան ընտրում են 1 տարի, նվազագույնը 1 տարի ժամկետ է, գործատուն կարող է ընտրել 1 տարի ժամկետ, 2-3 կամ անժամկետ։ Այսինքն յուրաքանչյուր գործատու ինքն է որոշում, թե ինչքան ժամանակով միանա։ Այս պահին ասեմ, որ ուրեմն բոլոր ժամկետներից էլ կան գործատուներ, որ անժամկետ են միացել, կան ոմանք որոշակի ժամկետով են միացել։ Որպես թեմայի շարունակություն անդրադառնանք օրենսդրական նախաձեռնությանը, որն առաջարկում էր 1000 դրամը պարտադիր վճարը դարձնել 3000, այս ուղղությամբ կարծիքներն ուսումնասիրել եք, ընդհանուր առմամբ մոտեցումը գործատուներից եկող ինչպիսին է կամ աշխատողներից։ Հետևյալը փաստ է այն, որ մենք պարտադիր պետք է միջինացված յուրաքանչյուր գրանցված աշխատողից ստանանք 3000 դրամ, այսինքն հիմնադրամը մենք ասելով, հիմնադրամը պետք է յուրաքանչյուր աշխատողից ստանա 3000 դրամ։ Հիմա տարբեր մոդելներ կան, որոնք քննարկվում են, մի մոդելը այն է, որ բոլորի համար ուրեմն 3000 դրամ լինի, կա նաև ոմանք, որոնք առաջարկում են այսպես ասած պրոգրեսիվ մոդելը, այսինքն նայած աշխատավարձի չափի, սրանք քննարկման թեմաներ են, որոնք պետք է քննարկվեն, այստեղ կարևորը այն է, սակայն որ կուզենայի շեշտել, որ մենք բոլորս պետք է հասկանանք, որ մեր բեռը դա կլինի պրոգրեսիվ, թե համահարթ, այս պահին թողենք այդ քննարկում առանձին, մենք բոլորս պետք է հասկանանք, որ այդ բեռը պիտի ավելանա, որովհետև մենք չենք կարող այդ շքեղությունը ոչ միայն չունենք, այլ նաև այդ բարոյական պատասխանատվությունը ունենք, բարոյական և ֆինանսական պատասխանատվություն ունենք մեր բանակի առջև, ովքեր որ մեր անվտանգություն են ապահովել անցնող 2 ամիսների ընթացքում, և շարունակում են մեր անվտանգությունը ապահովել, և արել են նաև դրանից առաջ, միշտ։ Այսինքն մենք այդ պատասխանատվությունը նաև ինչ-որ տեղ որպես ազգ այդ պատասխանատվությունը ունենք իրավական նաև մեր բանակի առջև, որպեսի ապահովենք, որ զոհեր ունեցող, անհայտ կորած զինծառայողներ ունեցող կամ հաշմանդամ զինծառայող ունեցող ընտանիքները չմնան առանց ֆինանսական եկամուտի։ Ասեմ նաև հետևյալը, որ եթե մենք այդ ուղղությամբ գործուն քայլեր և կոնկրետ քայլեր չանենք, որպեսի հիմնադրամի մուտքերը ավելացնենք, և ասենք, որ ինչու պետք է վճարենք, և այսպիսի կան, այդպիսի խմբեր էլ կան, որ այդ հարցերը բարձրացնում են ցավոք սրտի, ապա պետք է հասկանանք, որ դա այդ ընտանիքների ֆինանսական և տնտեսական և սոցիալական խնդիրները ազդելու են ամբողջ հասարակության վրա, և մենք պետք է հասկանանք, որ Հայաստանի բնակչությունը կարող է, եթե այս պահին ձեռք չմեկնի և երկարաժամկետում այդ ձեռք չմեկնի, մենք
կարող ենք հայտնվել սոցիալական, տնտեսական աղետի արջև։